Այսօր ինքեւ կապած շատ-շատ վտանգներ կան իրականում։ Նախ առաջին հերթին իհարկե ուղղակի դրդելու են կանանց ավելի շուտ վերադառնալ աշխատանքի, երեխային թողնելով նորմալ չկերակրված եւ այլն։ Դա առաջին, այսպես ասած, ոնց որ խնդիրն է։ Երկրորդը այն է, որ դա անարդար է ուղղակի մեկ խավից սոցիալապես ոնց որ անապահով կամ քիչ ապահով, միջին ապահովության ցավից, այսպես ասենք, հանում են, տալիս են մյուս։ Հա, աշխատողից հանում են ոչ աշխատողին, երբ որ կարող են սոցիալական խնդիրը լուծել այլ կերպ, այսինքն ասենք շքեղության հարկի փոխ հավաքված միջոցների հաշվին պահեն չաշխատող մայրերին, դան իրենց նպաստ, շատ ողջունելի միտք է, չաշխատող մայրերին նույնպես պետք է նպաստ, նույնպես պետք է օգնություն, բայց ոչ աշխատող կանանց հաշվին, որովհետև աշխատող կանանց համար շատ ավելի կարևոր է շատ անգամ այդ գումարը, որովհետև իրենք ստիպված են աշխատել, որպեսզի պահեն ընտանիքը, օգնեն ամուսիններին, երիտասարդ ընտանիքներին, վերջ-վերջը շատերը, այդ աշխատանքը իրենց շատ կարևոր է եւ այդ վաստակը չի կարելի ուղղակի վերցնել եւ տալ ուրիշ խավին, հենց այդ ոնց որ նպատակողված ակցիայով, որ վերցնենք սրանցից, տանք սրանց։ Ձեր առաջնեկն է։ Սա երկրորդ բալիկս է։ Անցած բալիկի առաջին բալիկից ունեցել եմ հենց անցած փոփոխությունների ժամանակ 2011-ին եւ նորից փորձում էին խլել որոշակի եկամտի մասը մայրերից, իրականում որոշ չափով իհարկե կարողացան հասնել իրենց նպատակին, հարկեցին մեր նպաստները, երկու անգամ էլ օրենքը ինձ ուղղակի օրեն չի խոցել, այսպես ասած, բայց ես մտահոգված եմ ուղղակի այս իրավիճակի համար, ուղղակի անարդարությունը չեմ ընդունում եւ կարծում եմ, որ պետք է չլռել եւ պահանջել մեր իրավունքները եւ մեր ոնց որ վաստակած միջոցները իրավացի օրեն կարողանանք պահպանել։ Տվյալ նախագիծը ինձ հետաքրքրում է ոչ թե միայն կանանց իրավունքի կենտրոնում որպես աշխատող, այլ նաև անձամբ իմ հետ է առնչվում, քանի որ ես ամուսնացած եմ, մոտ ապագայում պատրաստվում եմ երեխա ունենալ, եւ տվյալ նախագիծը խախտում է իմ սահմանադրական իրավունքը, քանի որ ըստ նախագծի սահմանված է, որ տվյալ նպաստը մենք այժմ ստանալու ենք աշխատանքային ստաժի հետ կապված տվյալ գործատուի մոտ, երբ որ դրա ներկապահի օրենց գրքի համաձայն տենց բան սահմանված չի, ապա ստանում ենք միջին աշխատավարձի 100-ապատիկը։ Նախագծի փոփոխությունից հետո մենք կստանանք վերջին գործատուի մոտ մեր աշխատանքային ստաժի հիման վրա։ Ներկապահին ես աշխատում եմ մոտ 1 տարի եւ ստացվում է, որ իմ 3 տարվա ստաժը ոչ մեկ հաշվի չի առնելու եւ ես իմ նպաստը ստանալու եմ միայն 40-ապատիկը, որը ես անարդարացի եմ գտնում։ Մենք իհարկե ողջունում ենք, որ չաշխատող մայրիկներն նպաստանան, բայց գտնում ենք, որ դա պետք չի անել մեր հաշվին աշխատող կանանց, որոնք ամեն օր գնում են գործի եւ իրենց քրտնաջան աշխատանքով գումար են վաստակում։ Եթե ուշադիր նայեք, այն կողմերը պակատներ կան, որով հաշվարկներ արեթ 2015 թվականին աշխատող մայրերը ինչքան գումար կկորցնեն տվյալ նախագիծը ամբողջովին առանց փոփոխությունների ընդունման դեպքում։ Մենք գտնում ենք, որ դա ծնելության վրա մեծ ազդեցություն կունենա, քանի որ մայրերը հիմա կմտածեն, ես երևի թե հաշվարկեմ միջև 3 տարի մնամ տվյալ գործատուի մոտ եւ դուրս չգամ, որպեսզի իմ նպաստը ավելի շատ լինի, եւ դա ծնելությունը կհետաձգի, ավելի ուշ կլինի, քանի որ տվյալ սոցիալ պայմաններում, երբ ծնելությունը այնքան է բարձր մակարդակի վրա չէ եւ ներկա է այնպիսի խնդիր, որ արտագաղթ է տեղի ունենում, պետությունը պետք է այնպիսի օրենքներ ընդունի, որպեսզի մայրությունը խթանվի, այլ ոչ թե հակառակը, որպեսզի նպաստվի ծնելության անկմանը։ Ըստ նախաձեռնության անդամների օրենքը, այսինքն այդ փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը, հակասում է Հայաստանի Հանրապետության ռազմավարական գերակայությունը։ Ինչու՞, որովհետև մենք հավատացած ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած օրենք ընդունելիս մենք պետք է հաշվի առնենք Հայաստանի Հանրապետության ռազմավարական շահերը։ Հաշվի առնելով ներկապահից արտագաղթի չափերը եւ ծնելության մակարդակը, մենք ասում ենք, որ այս երմատությունը միայն նպաստելու է ծնելության նվազմանը եւ արտագաղթի աճին, դրանով իսկ վտանգելով ժողովրդագրական աճը Հայաստանի Հանրապետությունում։ Ավելին,
օրենքը կդրկի Հայաստանի Հանրապետության եւ միջազգային աշխատաշուկաներում մրցունակ որակյալ աշխատուժ հանդիսացող կանանց, ովքեր ժամանակի ֆինանսական եւ մարդկային ռեսուրսներ են ներդրել որակյալ կրթություն ստանալու, օտար լեզուներ սովորելու մեջ, բռնել արտագաղթի ճանապարհը եւ կիրառել իրենց գիտելիքները մայրերի նկատմամբ առավել բարենպաստ քաղաքականություն վարող պետություններում։ Հալանելով աշխատողներին մեծ բյուջե չես լցնի։ Հալանելով աշխատողներին մեծ բյուջե չեք լցնի։ Հարգեք ձեր շքեղությունը։ Հղիներին թողեք հանգիստ։ Հանգիստ թողեք հղիներին։ Ամոթ է, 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 ամոթ, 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 Սա օրինակն է, սա բնօրինակն է, այստեղ հետադարձ կապի հասցե պարզապես չկա, եթե ուզում եք կարող եմ ավելացնել, որովհետև մենք պետությունից ակնկալում ենք նույնքան հանգամանալից պատասխան, որքան որ մեր խնդրահարույց կետերն են եւ դրանց նկարագրությունը մեր նամակում։ Կառավարությունում տեղյակ են եւ վարչապետ անձամբ տեղյակ եւ Ավազարյան։ Դեմատ իմ նամակը չի, ասում չի կզակուցի։ Մոտ կանենք արդեն գրավել։ Շատ լավ, սպասենք անգամ։ Բայց դեռ չի սպասելի, թե։ Պետք լինի սեղել կսպասենք անգամ։ Ավազարյան, քանի օր կպատասխանեք հաշվի առնելով։ Առավելագույնը ասել, հա, 15։ Վստահ եմ, կհամաձայնեն ինձ հետ եւ կհամաձայնեն բոլոր մտածող եւ տրամաբանող տղամարդիկ։ Ունենք հետեւյալ պատկերը հիմա այժմ. Չաշխատող կին եւ աշխատող կին։ Երեխա ունենալու խնդիրը դա միայն ծննդաբերությունը չէ, հարգելի պետական այրեր, եթե չգիտեք այդ մասին։ Դա իրենից ենթադրում է երեխային մեծացնել, դաստիարակել եւ բացի բերգրանքը բազմաթիվ այլ ծախսեր եւ միջոցներ, որոնք հարկավոր են այդ երեխաներին դաստիարակելու եւ մեծացնելու համար։ Դրա համար անհրաժեշտ են մշտական եկամուտներ, ամենամսյա եկամուտներ, տևական եկամուտներ եւ աշխատող կանայք, որոնք առանց այդ էլ իրենց ուսերին կրում են ընտանիք պահելու ծանր բեռը հավասար տղամարդկանց, այս դեպքում սկսելու են բազմաթիվ անգամ մտածել եւ հետաձգել մայրանալու այդ պատիվը, որովհետեւ ամսական եկամուտները իրենց կրճատվելու են։ Այնքան, որ շատերի համար անձամբ եմ ճանաչում այդ մարդկանց, նորից դուք սխալվել եք ձեր թիրախում, անձամբ եմ ճանաչում, շատերի համար ամսական այդ չստացված 140 օրվա համար գումարները ունենալու են լուրջ նշանակություն այն որոշումը կայացնել ունենալ երեխա, թե չունենալ, ապա երբ ունենալ, 1 տարի հետո 3-4 եւ ոչ ոք չգիտի ինչ առողջական վիճակի կլինի այդ կինը այդ ժամանակ։ Ինչ վերաբերում է չաշխատող մայրերին, մեկ անգամ օգնելով, ապա նրանց ամսական եկամուտները ինչպես է պատրաստում ապահովել, որպեսզի նրանք կարողանան դաստիարակել իրենց երեխաներին պատվավոր քաղաքացի, ոչ աղքատության մեջ, գնան դպրոց, ունենան տարական հնարավորություններ սովորելու, դաստիարակվելու որպես արժանապատիվ քաղաքացի։ Ինչ եմ սրանով ուզում ասել, որ դուք նաև խթանելու եք աղքատության տարածումը Հայաստանում, որը այսօր արդեն 32% է պետական ձեր պաշտոնական տվյալներով։ Այնպես որ այստեղ ոչ ոքի թուրիմացան մեջ մի գցեք, դուք սրանով ոչ մի լավ քայլ Հայաստանում ծնելությունը խթանելու չեք անելու, աղքատությունը վերացնելու չեք անելու։ Սա ակնհայտ է։